մեկ բարբառնանք երգենք միասի, մանուկների տոնն է մեկը հունիսի։ Հունիսի մեկը տարվա 152-րդ և ամռան առաջին օրն է, սակայն օրը նշանավորվում է հատկապես նրանով, որ երեխաների պաշտպանության միջազգային օրն է։ Իջևանի քաղաքապետարանի և Տավուշի մարզպետարանի նախաձեռնությամբ քաղաքում կազմակերպվել էր գունագեղ միջոցառում օրը գեղեցիկ տոն դարձնելու համար։ Միջոցառմանը ելույթ ունեցան Իջևանի փոքրիկ երգիչ երգչուհիները, ինչպես նաև գարուն պարային համույթը։ Փոքրիկների համար անակնկալներ էին պատրաստել նաև սոսմանկական գյուղ Իջևանի մասնաճյուղը, Հույսի կամուրջ հասարակական կազմակերպությունը և World Vision ընկերությունը։ Երեխաներն իրենց վառ երևակայությունը գույնզգույն կավիճներով պատկերում էին նկարների միջոցով։ Ես նկարում եմ, որովհետև շատ եմ սիրում նկարել և շնորհավորում եմ բոլոր երեխաներին իրենց տոն կապակցությամբ։ Ես նկարում եմ Էջմիածինի եկեղեցին և բոլորին ցանկանում եմ առողջություն։ Տոնական բարձր տրամադրությամբ ոգևորված ներկա և մեծահասակները և երեխաները շնորհավորում էին միմյանց հրաշալի օրվա կապակցությամբ։ Շնորհավոր երեխաների տոնը։ Շատ շնորհակալություն կազմակերպման համար։ Մենք ուրախ ենք, Աստված միշտ է մեր երեխաները առողջ լինեն։ Նախ շնորհակալ եմ, որ այսպիսի միջոցառումներ է կազմակերպում մեր քաղաքում։ Շատ գեղեցիկ է ամեն ինչ, շատ շնորհակալություն։ Միջոցառմանը ներկա փոքրիկները երգում պարում և ուրախանում էին ելույթ ունեցող երեխաների հետ միասին։ Հունիսի մեկը հեքիաթային դարձավ հատկապես այն փոքրիկների համար, ովքեր շատ են սիրում պաղպաղակ ուտել։ Իջևանի քաղաքապետարանը բոլորին հյուրասիրեց անվճար պաղպաղակ։ Տնական օրը այսքանով չավարտվեց, Իջևանի արվեստի դպրոցն իր դռներն էր բացել բոլորի առջև։ Դպրոցում կազմակերպած ցուցահանդեսը տեսնելու հնարավորությունն ընձեռված էր բոլոր ցանկացողներին։ Քաղաքային իշխանությունների շնորհիվ տոն դարձած հունիսի մեկը դեռ երկար կհիշվի որպես ուրախ մանկական գունեղ մի տոն։ Մաղթում ենք անհոգ և բարի մանկություն աշխարի բոլոր մանկներին։ Մեծերի աշխարում ես իմ տեղը չեմ գտնում, շատ սպահած են գործերով ու աշխատանքով, փոքրերով հավաքվենք մեր աշխարը կառուցենք, ու հրավիրենք այնտեղ հեքիաթներ գունեղ։ Մեծերի աշխարում ես իմ տեղը չեմ գտնում, շատ սպահած են գործերով ու աշխատանքով, փոքրերով հավաքվենք մեր աշխարը կառուցենք, ու հրավիրենք այնտեղ հեքիաթներ գունեղ։ Փոքրերի աշխարում